Repat Armenia gazmagerbutyuna 3-3-oyan mzeri aghpalyan agumpi mech gazmagerbvats Hayastani mech pnagutyun hastadelu portsarutyan shurch zruitsima entatskin masnaktsutyan hraviradzer spyrkay antsnavorutyunner voronk pnagutyun hastadadzen Hayastani mech gam vorosh shrchan ma abradzen aindegh gazmagerbutyan glkhavor nbadagn e kachallerel hay yerdasartnern u usial khavə hayrenik nerkhaghtelu vorpesi hayortiner irents ojantagutyuna peren hayreniki parkavajman yev zarkatsman Միաժամանակ օժանդակելով անոնց բնակության հաստատման պայմաններով բարելավման եւ աշխատանքային արիտներու ստեղծման։ Repat Armenia-ի դնորեն նախկին Մոսկվա բնակ հայրենատարձ Վարդան Մարաշլյան ներկաներուն PowerPoint-ի միջոցով ներկայացուց ուսումնասիրված դվյալներ եւ արձանագրված վկայություններ, ավելի մոդեն ցանոթացնելով զանոնք հայրենիքի մեջ բնակության պայմաններուն եւ անհատական փորձերուն։ Միաժամանակ նշենք, որ հանդիսության ընթացքում զրույց տեղի ունեցավ Սնախկին Սպյուրկայերու հետ, որոնք արդեն անցած են Հայաստան եւ այնտեղ հաստատած են իրենց աշխատանքները եւ այդ Սպյուրկայերը զրուցեցին ներկաներուն հետ փորձարություն փոխանակելու համար։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցենք մեր գլխավոր լուրերը։ Հագարակ զինվորական արվածի ցկցկումին հավելյալ ռազմանավեր կհասնին շրջան։ Չեխ մնքարը գմնա ծերփակալված։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կնշի անկախության 22-րդ ամյակը։ Ֆյուչերը ներկայացուցին հայերեն լուրերով այսօրվա հաղորդումը ձեզ հետ կլանք վաղը ժամը 4:00-ից։